Ջուրը պատալոկից հետ է եղել։ Պետք է մուծե, չես մուծի կգան կողքի շոտ կհանի։ Ից այս հենց գետ ա գնալ այստեղ այստեղ։ Փոխանակ մի բանի մեզ օգնեն։ Մեծ վնասները կրում են, դրա դիմաց, ասենք, ոչ մի փոխհատուցում չես ստանում։ Ու ասում եմ, թոռնիկից որ այդ ձևով փրկեցինք, այն ասեցինք, ում շատ վնաս ա եղել, բան, մարդկայնորեն մտածեցինք, չմտածեցինք, որ դա մարդկայնորեն բան չկա, մեր նկատմամբ մարդկայնորեն տրամադրվել։ Սիրելի հայրենակիցներ, Հայաքվե միավորման վարչության անդամներ Մենուա Սողոմոնյանը եւ ես Դավիթ Սարգսյանս այսօր Լոռու մարզի Ալավերդի խոշորացված համայնքում ենք, ինչպես հիշում եք, ավելի քան 1 տարի առաջ, 2024 թվականի մայիսի 26-ին Դեբետ գետի աղետաբեր սելավը այստեղ հարյուրավոր տնային տնտեսություններ կործանեց եւ շատ մարդիկ առ այսօր նյութապես փոխհատուցված չեն։ Մենուան եւ ես եկել ենք տեսնելու մեր հայրենակիցների կարիքները, հասկանալու թե որքանով է պետությունը եւ համայնքը վերականգնել նրանց վնասները։ Հիմա գնանք եւ պարզենք։ Վկայագրում, այդ որ վկայագիրը պետքա տային, փաստորեն որը չեն էլ տվել։ Բնակելի տան, բնակարանի կամ բնակելի տան ձեռքբերման ժամկետ է ամրագրվում վկայագիրը տրամադրվելու օրվանից հաշված 6 ամիս երկարաձգման հնարավորությամբ։ Երկարաձգումը եւ դրա հիման վրա վերջին վճարումը չի կարող գերազանցել 2025 թվականի հուլիսի 1-ը։ Ու փաստորեն ոչ նաև վկայագիր էլ չունեք։ Վկայագիր էլ Բան եկել են, խոսած է, պայմանավորվել են, որ 170 հազարով տան, բոլորս դուրս գանք։ Մանուել, իսկի մարդ էլ չի եկել, իրանց այդ բաները չեն ստուգել, եկել ես էս կողքից կանգնել, ասել են, բանա, իրանք բան են արել, ասել են համաձայն եք, էս ինչ փողի, որ քանդեն, էլի։ Մենք էլ ասել ենք, չէ, այդ փողով մենք չենք կարող բնակարան առնել։ Դուք պետք է սահմանված կարգով դիմումը բանը ներկայացրած լինեք ու մինչև հիմա փաստորեն ոչ մեկ չի արել, հա, այս շենքում։ Ու բոլորն էլ էս վթարվածության բանում ապրում են, էլի փաստորեն։ Մենակ երկրորդ, երրորդ հարկ էլ, էս առաջի հարկերը չեն ապրում։ Ստե մի մետրից ավել մենք բարձրացել ենք։ Հիմա ինչքան էլ իջացել ենք, ջուրը պատալոկից հետ է եղել։ Մետր քառակուսին 70 հազար դրամ են գնահատել այն ժամանակ։ Բերին 60 հազար դրամ տվեցին։ Թանկ ա նստել ոնց, հիմի մենակ մասնագետը որ եկել, մասնագետը բան արել, միջին, ես գինն եմ ասում, 25 հազար դրամ քառակուսու համար ուզել ա, այդ որպես մոտիկի։ Իմ տունը 78 քառակուսի է։ Հիմի եթե 25 հազարով հաշվում ես, քանի, ինչքան գումար անում։ 2 միլիոն։ Իսկ 60 հազարով այդքանը ինչ գումար անում։ Դե մի այդ 2 միլիոնով հաշվի որ պատուհաններ ես առնում, դռներ ես առնում, գիպսոնիտ ես առնում, ցեմենտ ես առնում, ավազ ես առնում, չէ՞։ Մոտավոր ինչքան է։ Իմ տները ես սարքել եմ, մոտավորապես իմ վրա նստել ա, մենակ ռեմոնտի հիմա 6 միլիոն փող ա նստել։ Մենք էլ ճիշտ ասած, երևի լոռեցի ենք միամիտ, սիրտներս էլ մաքուր ա, չբողոքեցինք, տենց ելավ։ Գույքի փող են տվել, 1 200-ով ինչ կարաս առնես։ Մենակ էս կուխնու մեբելը, էս էլ վրին դրել ա, 600 հազար մա այդ փողը տվել, էս չենք հաշվում։ Կարավատ տես առնի, խալածելնիկ տես առնի, լվացքի մեքենա տես առնի, պաստել տես առնի, աթոռ տես առնի, սեղան տես առնի, այդ անհրաժեշտ ամենաէժան բաներն եմ գցել։ Խոզեր, ճանճեր, հավեր, եկան բան արին, ասին, ումը որ գրանցված ա, նրանցը շատ պտի լի, ումը որ քիչ պտի լի, նրանցը, իմը մերը գրանցված չէր։ Բայց հիմա արդեն գրանցել ենք, էլի։ Ինչ որ ձևով ձեզ բան են արել մինչև այդ, որ դուք պետքա գրանցվեք ու դուք հազար ներողություն ծուլացել եք, չեք գրանցվել, չեք գրանցել, չէ։ Բայց եթե չեք գրանցել, չգրանցել, եթե դա ձեր ապրուստի միջոցն է եղել, այդ մեղուն, այդ խոզը, այդ հավը, ձեր ապրուստի միջոցն է եղել։ Ի՞նչն է այդ մեթոդաբանության բանը, որ եթե գրանցված է 100%-ով ենք փոխհատուցում, եթե չգրանցված է 50%։ Հիմա այստեղ ամենակարևոր հարցերից մեկն էլ է, որ գետի հունը իբրև թե մաքրել են, որպեսզի հետագա վարարումների դեպքում այսենց ավերածություններ չլինի, բայց այդ մաքրածը տեսեք ինչ է տեղի ունեցել։ Բերել են, սենց կիտել են այս արգելապատնեշի տակը։ Հիմա երբ որ մյուս անգամ վարարի, Աստված մի արասցե, էլի բերելու է այդ ամբողջը ցրի ու նորից գետի հունը մակարդակը բարձրանալու է։ Այնինչ գոնե այս արգելապատնեշի ուղղությամբ, այսպես, այս արգելապատնեշի վրա առնվազն մի մետր պետքա բարձրացնեին ու ամրացնեին, որ անգամ նոր վարարումների դեպքում, որից որ ոչ մի երաշխիք չկա, ոչ մի չլինելու դեպքում ոչ մի երաշխիք չկա, այդ նույն ավերածությունները, բաները չկրկնվեին։ Բայց ուղղակի այդպես այնքան որ պծիշկ են դնելու համար այս աշխատանքները, այսպես արել են, կիտել են ու էսպես թողել գնացել են։ Այս պատը պտի դամբը մի մետր պտի բարձրացնեն։ Ու սենց էլ ոչ էս, ոչ էլ մի հատ կանալիզացիա են, բերել են դրել են, մի գնացեք հենց շենքերի հայաթը նայեք։ Մի տարի անցակացեք, գոնյա մի հատ մի երես չբերեցին, որ ասֆալտ անեն, երեխեք են հեծանիվ են քշեն, վեր են, գիտես ինչքան երեխա գլուխը պատռեց, բանը պատռեց, դες գռեճի վրա ինչ անեն երեխեք են։ Լույս չենք ունեցել գազ, ասենք թորներից վերցրել եմ, տեղուց գնացել ենք իմ աղջկա տան ենք, 15 օր մնացել ու 15 օր հետո էլ 200 կիլովատ լույս են գրել բռներուց մեր բոլորից վրա։ Երևանից ամաթուղթ ա եկել, որ ասում եմ 15 օր տանը չեմ ելել, 15 օր լույս չունեի, գազ չունեի, իմ փոքրի 2 տարեկան թոռներից ոնց պահեի իմ տանը։ Հա, ես գնացի, խոսացի, ասին, եթե չվճարեք, կգանք լույսերը կանջատենք։ Էլ ասել կանջատ, բա մտնում է նստենք այդ ցավը տանենք։ Հա, ամբողջ շենքն ա, ամբողջ շենքն ա։ 70 տարեկան կնիկ եմ, ես հլա ջահանդամ, ես կարամ անլույս մնամ, բա քորփեքից ինչ անեմ թոռներիս։ Երեք հատ անչափահաս թոռնիկներ ունեմ տանը։ Այդքան բան մտամ տուժվել ենք, մի բան էլ իրանք օգնեն, 200 կիլովատ լից գրեցին, ամեն ամիս տանք 10-11 հազար, բան որ երեխա ունեմ, երեխես գործ չուներս, գնացել Երևան, բանվորություն ան, որ իր երեխեքին պահի։ Բա, գնացի խոսացի, ասին, պտի մուծե, չես մուծի, կգանք շիշո չկտ կհանի։ Դա դրանով ինչ է, փոխանակ մի բանի, մեզ օգնեն, բայց ոչ թե այդ բաներն անեն։ Դե ծախսերը իրանք պետք է փոխհատուցեն, ոչ մի կոմունալը չպետք է տայք։ Մի քանի ամսի, ամիս ընդհանրապես ոչ մի կոմունալ։ Հիմա ինչ ճիշտն ա, ճիշտ է, ես պարզ ասում, ուղիղ մի տարի այս եղել ա, ոչ զիբիլի փող եմ տվել, ոչ տան։ Կխոսան, ես էլ ինչ պետք ա կասեմ։ Թող գան շենքից հանել են ոչ մի անգամ։ Այդ շենքը, որ շենքը պատրաստ է, իմ կեսօր հիմնական իրանց տներն ա տեղայել է, բնակարանները, վեր են գալիս շենք են կառուցել։ Եթե կխոսան, ես էլ ասեմ, ես չեմ տալու։ Դուս ես ամ, դուս արա։ Իսկ ձեր առաջին հարկի բնակիչներին տվել են փոխհատուցում։ Երևի սերտիֆիկատներ են տվել, որ այդ տները սարքեն, գումար չեն տվել։ Հիմա իրանք ուրիշ տեղ են ապրում, թե այդտեղ էլ ապրում։ Մի արդեն որ սարքել են իրանց տները, հա, սարքել, մենակ մի հոգի ա մնացել առաջի հարկում։ Նրանք էլ սարքել են, տուժվել են, չարչարվել են, որ իրանց տներումն են, բայց այստեղ մարդիկ կան, որ չեն կարացել սարքեն։ Դաժե շատ կներեք, մի ման այդ հացի փող չունեն, որ իրանց մա հաց առնեն։ Գույքի վնաս եք կրել։ 1.2 միլիոն փոխհատուցել են ձեզ։ Իսկ այդ 1.2 միլիոնը ծածկել ա ձեր գույքը։ Ոնց ես հավատում։ Ռեմոնտ ինձ թվում է հանել ա, դե չէ։ Ռեմոնտը հանել ա։ Ձեր ձեռով եք արել, թե վարպետի։ Ես ընկերական։ Ընկերական ձևով։ Այս կամուրջը նախ Իրանի Իսլամական Հանրապետության նվերն ա, որի մասին ես ինչքան փորձել եմ ինչ-որ լուր գտնել, կառավարության կողմից ոչ մի ակնարկ չի եղել, որ սա իրանցիների, Իրանի Իսլամական Հանրապետության նվերն ա, որպես ժամանակավոր։ Այն ինչ Նիկոլ Փաշինյանը երբ որ եկել ա այստեղ, ժողովրդին ասել ա, լավ էլ կամուրջ ա, էլ ինչ ժամանակավոր, թող հիմնական մնա։ Բայց այս կամուրջի վրայով, եթե նայում ենք լայնությունը իրավ, երկու մարդատար մեքենա իրար կողքով կամ չեն կարող անցկենալ, կամ էլ սենց շատ հազիվ այդպես մի կերպ կանցկենան։ 48 ժամ ջրի մեջ ա եղել։ Կարի մեքենաներն էլ հետը։ Չեմ ասում հաճախորդների շորերը, որ թափել եմ։ Կենցաղային գույքի վնասի փոխհատուցման մասին կարգ կա, դուք տեղյակ եք այդ կարգից։ Տեղյակ չեմ։ Ոչ ոք ձեզ բան չի ասել, որ ասենք կենցաղային։ Ես գործող մեքենա ունեի 1000 դոլարանոց, ասեղնագործող։ Մինչև 1 միլիոն 200 հազար դրամ մարդկանց 200 հազար փող են տվել, որպես որ բոլորին են տալիս ցախանոցի գին, սենց ասենք, պատվալի գին։ Բնակարանը մի քիչ վնասվեց, չհասցրի, որովհետև թոռնիկիս այնտեղից մի կերպ փրկեցինք, չգրանցեցի, որովհետև որ ասում աչքս էլ տուն չեկավ, ջրի միջով փոխանցել են իրար, թոռնիկիս բարձրացրել վերևը այն շոշի տակին ա մեր տունը։ Այդ բանը չգրանցեցինք, որ արդեն տներն էին նայում բան, որտեղ ջուր քիչ էր եղել, վնասը քիչ էր, դռները բաց էինք թողել, սենց ջուրն եկել էր մեջով մի թեթև անցե։ Ու ասում եմ, թոռնիկից որ այդ ձևով փրկեցինք, այն ասեցինք, ում շատ վնաս ա եղել, բան, մարդկայնորեն մտածեցինք, չմտածեցինք, որտեղ մարդկայնորեն բան չկա, մեր նկատմամբ մարդկայնորեն տրամադրվեց, որ մենք մարդկային, մի խոսքով, գնահատող խմբերը 3 խումբ էր եղել, մեր կարծիքով բոլորս ենք մտածում։ Մեկը բարեխղճորեն էր գնահատել, մեկը միջին, իսկ մեկը ընդհանրապես չգիտեմ ինչ անկապ թվեր էր։ Ուրեմն վնասների ինչ փոխհատուցում է նախատեսված եղել կառավարության հուլիսի 4-ի, 24 թվի հուլիսի 4-ի կարգով, որ մարդկանց բնակարանները երբ որ վնաս է տվել, բնակարանի փոխհատուցում, կենցաղային առաջնային գույքի պատճառված վնասի փոխհատուցում, սոցիալական աջակցություն, գյուղատնտեսական ոնց որ նշանակության հողերի եւ կենդանիների կորուստների փոխհատուցում, իսկ մնացած, ասենք, բաների, օրինակ, ասենք, ձեր դեպքը առանձնահատուկ դեպք է։ Ասենք, Գիտեք, կոնկրետ որ ասեմ, ինձ պաշտոնական մերժել են, չէ, բայց սենց խոսակցություն գնաց, որ եթե գրանցած չի այդ կարի մեքենան, հասարակ մի բան ասել են, այդ հավերը գրանցած չեն, հավերի ու փեթակների համար ոչինչ չեն տվել, ասում են, դե պետականորեն գրանցած չի։ Առանձին կատեգորիա սահմանած չի փաստորեն։ Գյուղատնտեսական նշանակության հողերի համար սահմանած է, կենդանիների համար սահմանած է, կենցաղային գույքի համար սահմանած է, վերանորոգման համար սահմանած է, բայց ասենք մնացած այլ կատեգորիա, ասենք խանութ է, ինչ որ տարածք է, որտեղ մարդու գործունեություն է տեղի ունենում, դրա համար սահմանած չի ու փաստորեն մեծ վնասները կրում են, դրա դիմաց ասենք ոչ մի փոխհատուցում չեն ստանում։ Տարածքի համար, միայն տարածքի համար, գարաժի համար չեմ ստացել, միայն ստեղի համար 200,000։ Հենց այդ պահին 40 ժամ հետո, որ արդեն ջուրը ստեղի քաշվեց, մտանք մեջ այդ տիլը բան մաքրեցին, վիդեոներն էլ ունենք։ Նկարահանել ենք, ներկայացրել ենք, բայց ոչ մի բան։ 200,000 դրամ են տվել, մեկ էլ բան, օգնություն են տվել, ընդ ժարովնի բան, կաստուրկա, մաստուրկա, տենց բաներ են տվել։ Խայտառակ վիճակ։ Էն այս մի տարի էլ սենց քանդած է։ Որ ծախեի մի 2,5-ը 3000 կծախեի։ Փոխհատուցել են 200,000 դրամ։ Բա այդ իսկ մեքենան դուք հանձնել եք արդեն։ Իմ ուժերով վերականգնելու դա է իմ տունը պահում։ Հասկանալի է։ Իսկ այդ 200,000 դրամը հերիք էլ է, որ վերականգնեք։ Մարդը 4 հատ մեքենա ունի, որից մի մեքենան շուկայում 14,000 դոլար, բայց 4 մեքենային իրար հետ 700,000 դրամ են տվել։ Այս սենց ջուրը մինչև էս բարձրության ու շատ ավելի բարձր անցել է, որևէ աշխատանք էս ուղղությամբ, ինչ որ ամրացման, հունի մաքրման, ոնց հասկանում ենք, որևիցե բան չկա։ Ինչը նշանակում է հաջորդ վարարման դեպքում էլի պոտենցիալ ձևով էս մարդկանց գույքը ու ապրուստը նորից հեղեղման վտանգի տակ է, ու այս ամեն ինչի համար ընդամենը 200,000 դրամ են մարդիկ փոխհատուցվել։ 26.05.24 մինչև այդ մետք են հասել է ջուրը։ Այս վիճակով էս ավտոն բնականաբար էլ շահագործման ենթակա չի ու ասենք այս կարգի մեքենաների համար մարդկանց 200,000 դրամ։ Սա էլ Ախթալայի կամուրջն է, որ հիմա գտնվում ենք Ախթալայի կամուրջի վրա, ամբողջությամբ քանդված, շատ ռիսկային, թեև մարդատար մեքենաները երբեմն վրայով երթևեկում են, բայց ինքը խիստ վթարային ու ռիսկային վիճակում է, եւ Իրանի Իսլամական Հանրապետության նվերը, որ ոչ մի ձևով չի արտահայտվում, որ Իրանի Իսլամական Հանրապետության նվերն է եւ էլի շատ նեղ կամուրջ է ժամանակավոր օգտագործման, բնականաբար ժամանակավոր օգտագործման կամուրջ է, որովհետեւ հազիվ են իրար կողքով երկու մարդատար մեքենաներ անցնում, իսկ նոր կամուրջի, հիմնական կամուրջի շինարարության մասին մարդիկ ասում են, որ որևիցե խոսք չի գնում, արգելապատնեշները նորմալ դրած չի, մենք այ դրա օրինակը տեսնում ենք այնտեղ քանդված, փլուզված է, այդ նշանակում է, որ այն ճանապարհի նեղ հատվածը, այնտեղ այն նեղ հատվածը, որ գնալով ավելի նեղանում է, ջրի հոսքից էլ ավելի նեղանալու, էլ ավելի, ուրեմն սողանքային գոտու, սողանքային վիճակի վերածվելու ռիսկ ունի։ Այ հիմա այս պահին մեքենան որ անցավ։ Մենք գտնվում ենք Ախթալա բնակավայրին կից հատվածում, որտեղ վարարումների հետևանքով փլուզումներ են տեղի ունեցել եւ ճանապարհի կեսը այսպես փլուզված վիճակում է մնացել վտանգավոր երթևեկության համար եւ որպես ժամանակավոր լուծում այստեղ ասֆալտ են արել, որը բնականաբար չի կարող փոխարինել որևէ ամրաշինական աշխատանքի եւ գետի հունը շարունակում է մնալ անբարեկարգ վիճակում, ինչը լուրջ ռիսկեր է առաջացնում։ Եվ այսպիսով մենք ամփոփում ենք անցած տարի մայիսի 25-ին, 26-ին հեղեղումների արդյունքում հեղեղումների հետևանքով աղետի գոտու վերածված մի շարք բնակավայրեր մեր մեկօրյա շրջայցը, այդ շրջայցը ցույց տվեց, որ բնակիչների մեծամասնությունը, ովքեր որ տուժել են հեղեղումներից, խիստ դժգոհ են մնացել կառավարության կողմից հատկացված փոխհատուցումներից։ Շատերը անգամ չգիտեն, թե օրենքով, կառավարության որոշմամբ ինչ փոխհատուցումներ է իրենց հասնում։ Շատ քաղաքացիներ իհարկե խուսափեցին տեսախցիկի առջև խոսել, համատարած զգուշացման վիճակ է, զգուշության վիճակ է, վախի մթնոլորտ է, բայց գրեթե բոլորը, ովքեր որ մեզ հետ զրույց ունեցան, բոլորն էլ մեղմ ասած խիստ դժգոհ են այն վիճակից, փոխհատուցումներից, ինչ որ նրանց տրվել էր։ Մենք Հայաքվե ազգային քաղաքացիական միավորման ներկայացուցիչներս հետևողական ենք լինելու ինչպես այստեղ, այնպես էլ այլ բնակավայրերում, նաև այլ մարզերում մարդկանց հուզող խնդիրների վերաբերյալ, տեղական խնդիրների վերաբերյալ, այդ խնդիրները բարձրաձայնելու, համապատասխան հասցեներին հասցնելու, ինչպես նաև ըստ հնարավորության փորձելու լուծումներ կամ այդ լուծումների մոտեցումներ գտնելու առումով։